Այսպեսի էր կեց Սուրեն Ամոյանը Wildcard-ի իր երկրորդ շանսը օգտագործելով, որպեսի արժանանա և ընկերների ծափահարությունների և 4 հեղինակավոր ժուրի անդամների։ Սուրեն 02-ն է Սուրենի հերթական համարը, ինչու պետք է ընտրենք ես։ Որ հետագայում ավելի կատարումներ լսեն իմ կողմից։ Շատ լավ, շնորհակալություն Սուրենի, 02 հերթական համարը, Սուրենի, զբաղեցրու քո տեղը, Սուրեն, շնորհակալություն։